Թեման է. Ուժեղացված գումարտակի վերումը մարտական պատրաստակամության, Լրիվաշյանի հրաձգային գումարտակի անցումը հարձակման ընթացքից Վաղարավոտյան ու զորամիավորման գրեթե ամբողջ կազմով զինծառայողները վերադասին են ներկայացնում պատրաստվածությունը մարտունակությունը։ Առաջին հերթին մարտավարությունն է պայմանական հակառակորդի հարձակումը եւ հայ զինծառայողների պատասխանը։ Մինչև այդ ու յուրաքանչյուր ստորաբաժանում բացազատել է իր ուսումնական կետն ու ներկայացրել այն հնարավորությունները, որոնք առաջնագծի տղաներին կօգնեն հաջողության հասնել։ Հերվում տեխնիկան է պայմանական հակառակորդին թիկունքից ճնշող անձնակազմը։ Հրետանին պատրաստվում է մարտական կրակով գումարտակային մարտավարական ցուցադրական զորավարժությանը։ Կողքի շարված ու մեկը մյուսի հետևից հրետանավորները գործի են դնում տեխնիկան, խոցում թիրախներն ու լսում արդյունքները։ Ղեկավարման կետն է արձանագրում, որ եպեն խոցել բոլորը, պայմանական արկածախնդիրների շարժը կասեցված է։ Այս ամենից հետո միայն մարտադաշտ են մտնում տանկերը, հետևակային մարտական մեքենաներն ու մարտը վարող ստորաբաժանումները։ Մեկը մյուսին օգնելով ու ոչնչացնելով բոլոր թիրախները առաջ են ընթանում ու պատժում հակառակորդին ծածանելով եռագույնը։ Զորամիավորման հրամանատարը հետևեց զորավարժությանն ու բարձր գնահատեց սպայական կազմի և ժամկետայինների գործողությունները։